Բետխեհեմ Արաբյան, թերթեմ, պարոն նախագահը ձեզ ուղղված հարցս հայ-ադրբեջանական սահմանի դեմ լիմիտացիան ինչ ազդեցություն կարող է ունենալ Արցախի կարգավիճակի վրա եւ արդյոք այստեղ եթե իշխանությունը հաջողվի դա իրագործել միջև ընտրություններ, մենք անդառնալի փաստերի առաջ ենք կանգնի։ Շնորհակալ եմ։ Ակնկալում եք, որ անպայման հարցի պատասխանը ես պիտի տամ, թե մենք կարող ենք որոշել Ես հաշվի առնելով այն հանգամանքը, որ դուք Արցախի նաև նախկին նախագահն եք, դրա համար հաց ուղեցի ձեզ, բայց կարող են նաև մեր գործիքին։ Վերջերս արտահայտվել եմ, եթե չեմ սխալվում, այդ հարցի շուրջ դելիմիտացիան որոշակի այս պահին դելիմիտացիան որոշակի խնդիրներ կարող է ստեղծել Ղարաբաղի շուրջ բանակցային գործընթացում։ Եվ կարծում եմ այն շտապությունը, որ ադրբեջանական կողմը ցուցադրում է հիմա, կապված է այս հարցի հետ։ Ղարաբաղի հարցի շուրջ բանակցային գործընթացի վերակառուցման վրա ազդեցություն ունենալու է դելիմիտացիան։ Ընդհանրապես դելիմիտացիայից կարծում եմ պետք չի չափից շատ ավելի վախենալ, ուղղակի այս պահին դա բավական պրոբլեմային հարց է։ Հրացին Սաֆարյան, Հայկական երկրորդ հեռուստաալիք, մտավախություն չունեք, որ իշխող թիմը պոպուլիզմին տուր կտա և ատելության քարոզ կտանի ընդրաշավի ժամանակ, և այդպիսով ձեր սոլիդ և բավականին իրատեսական պատկերացումները ապագայի մասին պարզապես տեղ չեն հասնի ընտրողներին։ Մենք ունենք բազմաթիվ օրինակներ, երբ նախընտրական շրջանում բավականին հիանալի ծրագրեր են ներկայացնում կուսակցությունները, սակայն այդպես էլ դրանք չեն իրականանում։ Ինչպես է կնտրողին հասցնելու այն միտքը, որ իսկապես ձեր տված խոստումները կիրականանում։ Շնորհակալություն։ Իշխանությունը բացի ստից, կեղծիկից և ամբոխավարությունից ուրիշ անելիք և ասելիք չունի, այսինքն ըստեյության գնա ինչ ասի մեր ժողովրդին և ինչպես ներկայացնի։ Ամբողջ ընտրապայքարի ընթացքում փորձելու շեշտը դնի այն ինչի վրա երեք տարի խոսել է՝ պոպուլիզմ, ամբոխավարություն, սուտ, կեղծիկ, և կարծում եմ արդեն մեր հասարակության համար փաստ այսօրվա իշխանության նկարագիրը, և այլևս այս սուտն ու կեղծիկը տեղ չի գտնի և չի ասնի։ Մենք ունենք նախընտրական պլատֆորմ, երկրի զարգացման առաջիկա 5 տարիների շատ մանրամասն ծրագիր, որ առաջիկա օրերին կներկայացնենք, և փորձելու ենք, չնայած ընտրարշավի ժամանակ հատվածը բավականին կարճ է, մեր ծրագրերը տեղ հասցնենք մեր հասարակությանը, ժողովրդին, և այո, մենք խոսելու ենք ապագայից, երաշխավորված ապագայից ու Հայաստանի զարգացման տեսլականից, խոսելու ենք փաստերով, առանց պոպուլիզմի, շատ հստակ թվերով և ցուցանիշներով, ու ամբողջ Հայաստանում փորձելու ենք յուրաքանչյուր բնակավայր, թեկուզ փոքր խմբերով մտնել և մեր ասելիքը տեղ հասցնել։